Խորհրդարանական ընտրությունները մոտենում են, քաղաքական դաշտում ակտիվ եռուզեռ և վերադասավորումները։ Civic AM-ի նկարանող խումբը գտնվում է Դավթաշեն վարչական շրջանում և կփորձի պարզել, եթե այս կիրակի լինեին խորհրդարանական ընտրություններ, որ քաղաքական ուժին կընտրեին մեր համաքաղաքացիները։ Եթե առաջիկա կիրակի լինեին խորհրդարանական ընտրություններ, որ քաղաքական ուժին կընտրեիք։ ԿՊ-ին։ Կնշեք գործերը դրական։ Ամեն ինչը դուք չեք տեսնում ինչ է։ Չեք տեսնում դուք։ Հա տեսեք էլի ամեն ինչ, ինչ որ անում է Փաշինյանն անում։ Ասաց Գյումրեցին, սոված կմնամ, անջուր կմնամ, անտուն կմնամ, մենակ Փաշինյանի հետ, ուրիշ ոչ մեկի հետ։ Որ քաղաքական ուժին կընտրեիք։ Հետևում չգիտենք էլ ինչ ուժեր են Բայց գնալու եք ներկայացված։ ընտրության։ Դեռ չգիտեմ։ Ցանոթ եմ իհարկե։ Նիկոլին եք ընտրելու։ Իսկ որ գործերը կթվարկեք։ Ամեն ինչը, որը նա, որը թվեն։ Գործերը դրական ամեն ինչ արել է ազգի համար, ինչ չի արել։ Դպրոցները սարքել է, մանկապարտեզները սարքել են, Իսկ թոշակները բարձրացել են, առողջապահության ապահովագրությունից։ Ապահովագրությունը Այո։ արդեն գործում է, ու ես օգտվել եմ, անձամբ ես օգտվել եմ։ Ես էլ երկրորդ անգամ օգտվում եմ։ Մի անգամ օգտվել եմ, կատի եմ ընկել, պետ կատի։ Չէ, կատե, պետ չէ։ Կատի եմ ընկել, երկրորդ անգամ այսօր ուղեգիրը ուղարկել եմ, վաղը գնալու եմ։ Վաղը գնալու եմ։ Այո։ Ինչ չի արել, խաղաղություն բերել է, զոհ չկա։ Ինչ չի արել։ Մի քիչ կոպիտ գնչի, մի քիչ կոպիտ գնչի, այն ջղաձիգ Քոչարյանը ինչ արեց ազգի համար։ Ինչ արել։ Բացի թալանից ինչ արել։ Նիկոլին։ Կթվարկեք գործերը վարչապետի։ Հա? Որ գործերի համար կթվարկեք։ Բոլոր լավի համար ինչ որ արել է։ ԿՊ-ին երևի։ Կնշեք գործերը վարչապետի, որ գործերի համար։ Դե 65 պլյուսը։ Ահագին գործ է, մանկապարտեզ, դպրոցներ, ամեն ինչ սարքում են էլի քիչ-քիչ։ Ես ճիշտ ասած պոլիտիկայից հեռու, ինձ համար տարբերություն չկա։ Ով որ էլ կա, թող են էլ մնա։ Это тайна. Լավ, շնորհակալություն։ Անիմաստ բաներ եք հարցնում։ Ինչու՞։ Որտեղ պարզ է։ Օ, ինչն է պարզ, կասեք։ Որ պետք է մնա նույնը։ Դուք ուզում եք, որ վարչապետը շարունակի իր Այո։ գործունեությունը որպես։ Իսկ կնշեք, որ խնդրեմ կկանգնեք մեկ վայրկյան։ Իսկ կնշեք, որ գործերի։ Մի քայքայեք երկիրը։ ԿՊ-ին։ Իսկ կնշեք աշխատանքները, որոնք կատարվել են։ Շատ մեծ աշխատանքներ ա կատարվել, մենք իրանից շատ-շատ գոհ ենք։ Այո։ Այո։ Իսկ տեղյակ եք թոշակների բարձրացումը։ Այո, այո։ Ես թոշակառու եմ, բարձրացել ա, հետ վճարն էլ հետը, շատ գոհ ենք։ Իսկ առողջապահության ապահովագրությունը։ Արդեն աչքս վիրահատել եմ։ Շատ լավ է։ Ահա։ Մի խոսքով հաջողություն մեր վարչապետին։ Շնորհակալ ենք շատ։ Որ քաղաքական ուժին կընտրեիք։ ԿՊ-ին։ Իսկ կթվարկեք ինչ գործեր եք։ Անհամեմատելի է տարբերությունը նախկինում հիմիկվա կառավարությունների միջև, անհամեմ բոլոր ոլորտներում, սկսած մանկապարտեզներից, դպրոցներից, կրթությունից, գաղափարախոսությունից, Իրական Հայաստանի ծրագրից, որը շատ գլոբալ, արմատական, կարևոր իրադարձություն է մեր ազգի ամբողջ պատմության մեջ, կարծում եմ։ Եվ ամբողջովին աջակցում ենք։ Ոչ չեմ որոշել դեռ։ Ներկայիս։ Իսկ կնշեք որ բարենորոգումների համար։ Ամեն ինչի համար։ Անպայման կմասնակցեմ, բայց ում կընտրեմ, այդ արդեն ես գիտեմ։ Եթե այս կիրակի լինեին խորհրդարանական ընտրություններ, որ քաղաքական ուժին կընտրեիք։ ԿՊ-ին։ Իսկ որ բարենորոգումների համար կթվարկեք։ Ну, որ մեկն ասեմ, մետի շատ-շատ են, սկսած թոշակներից, սկսած ճանապարհներից, էլ ինչ ասեմ, այդքանը ինձ բավարարում է։ Խաղաղություն առաջինը, որ ես 2 տարի է զինվոր չի մահանում, էլ ինչ եք ուզում, Աստծուց կրակ։ Զինվորական ծառայությունը 2 տարու տեղը սարքել են տարի ու կես, ոչ շատ առավելություններ կա, ես թվում է, որ մենք այդ ամեն ինչը պետք է մեր սեփական կաշվի վրա զգանք։ Բոլորը պետք է տեսնեն, այդքան բան են արել երկրի համար։ Ճանապարհները վերանորոգել են, մանկապարտեզները, դպրոցները, մարդկանց, չգիտեմ, վերաբերմունքը։ կարելի ասել, կույր պետք է լինել, որ իրենց կատարած աշխատանքը չտեսնեն։ Հաջողություն իրենց։ Փաշինյանին։ Իսկ կթվարկեք որ գործերի համար։ Ամեն ինչի համար։ Իսկ առողջության ապահովագրությունից դուք Ապահովագրությունից էլ օգտվում եմ, թոշակն էլ բարձրացել, շատ գոհ, շնորհակալ եմ Փաշինյանից։ Ոչ մեկին էլ հələ չենք որոշել։ Հայ ազգային կոնգրեսին Լևոն Զուրաբյանին։ Լևոն Զուրաբյանը։ Այո, Լևոն Զուրաբյանը մի անգամ արդեն հաղթանակ տարած, Արցախն ազատագրած ուժի ներկայացուցիչ։ Արցախ ոչ մեկն էլ չի բանը, ծախել են Արցախ։ Նիկոլն է արել։ Հա։ Հելա Դուք գնա, որ գաղափար չունեք, ինչի եք տենց մարդկանց ներկայացնում, որ չգիտեն ինչ պիտի։ Իսկ դուք ում եք ընտրելու։ Ես այդ Տաշիր Սամոյին եմ ընտրել։ Իսկ դուք գիտեք, որ ասել է, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից չի հրաժարվելու մինչև չհասնի Ինքն ասել, բանը կփոխեմ, այդ կոնստիտուցիան։ Բայց կասկածելի չի թվում, ինչի է ուզում գա իշխանության նոր փոխի։ Գալիս է, որ մեր երկիր սարք է, շատ փող ունի։ Փողով, իմի սաղ փողով են, չէ՞, արում։ Յուրաքանչյուր ներկա քաղաքական ուժ, այսինքն իր սատելիտները չլինեն, լինի միայն Նիկոլ Փաշինյանից ազատագրվենք, որ เป զի իր վերջնական նպատակին չհասցնի Նիկոլ Փաշինյանն ինքն Ադրբեջան։ Ինչ Արևմտյան Ադրբեջան։ Ադրբեջան։ Արևմտյան Ադրբեջան է ուզում սարքի, գիտեք հենց նենց է խոսում։ Էդ դու ես մտածել։ Չէ, Ալիևն է մտածել, Նիկոլն էլ սիրուն կատարում է դե ամեն մի գնա, բան։ դու սարք Ադրբեջան։ Բա ինչ ես ուզում Սամվել Կարապետյանը գա, Որ չթողա, փրկի, չէ՞։ Հա, բա այդ որ չթողնի, բա ինչ ես ասում։ Ռուս ազգին շատ ենք սիրում, դրա համար Հա, ես էլ եմ սիրում։ Մեր սիրել չսիրելու Ես հարցը չի։ տղամարդ եմ, նրանց աղջիկներին եմ սիրում, դու ում ես սիրում, արա։ Աղջիկներին ինչ ես սիրում։ Իմ անվտանգության համար եմ ես ընդունում։ Միանշանակ ՔՊ-ին։ Իսկ որ բարենորոգումների, որ գործերի։ Ամեն ինչի համար Նիկոլ Փաշինյանը յուրահատուկ է։ Իսկ տեղյակ եք թոշակների բարձրացումից։ Այո, այո, տեղյակ ենք և շնորհակալ։ Իսկ առողջապահության ապահովագրությունից օգտվել եք։ Այո, օպերացիա եմ նոր եղել, 65 պլյուսով, շատ ընտիր էր։ Գոհ եք։ Գոհ եմ, էն էլ ինչ ձևի եմ գոհ, աղջիկ ջան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։